Հարգելի գործընկերներ, ես ներկայացնեմ ազգային ժողովի հայտարարության նախագիծը, դուք այս ընթացքում կարող եք ձեր դիտողությունները, առաջարկությունները ներկայացնել, որ վերջնական տեքստի մեջ մենք սա նկատի ունենանք։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողով հայտարարության նախագիծ սահմանագծման և սահմանազատման հիմնախնդիրների մասին։ Հիմք ընդունելով Սահմանադրության 103-րդ հոդվածը, ազգային ժողովի կանոնակարգ, սահմանադրական օրենքի 98-րդ հոդվածը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը դատապարտում է. Ա. Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության տարածքների բռնազավթումը, Բ. Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների ներխուժումը, շարունակաբար ուժի գործադրումը կամ այն գործադրելու իրավական սպառնալիքները։ Ադրբեջանի կողմից ռազմական գործողությունների նաև դադարումից հետո գերեվարված, պատանդարված, անձանց նկատմամբ արձանագրվող միջազգային իրավունքի կոպտագույն խախտումները, կեղծ դատավարությունների պատրվակով նրանց չհանձնելը, պատերազմական հանցագործություն համարող գործողությունները։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը արձանագրում է, որ Ադրբեջանի կողմից վերանշված հանցավոր գործողությունները շարունակվում են, ուղեկցելով Հայաստանի ու Արցախի տարածքների նկատմամբ հավակնություններով, այդ տարածքներում բնակվող խաղաղ բնակիչների նկատմամբ ահաբեկչություններով, բռնազավթված բնակավայրերում սրբավայրերի ու պատմական հուշարձաններ հանդիսացող եկեղեցական կառույցների սրբապղծմամբ։ Սահմանների որոշումը սահմանակից պետությունների բացառիկ իրավարության ոլորտն է, որ սահմանները որոշում են սահմանակից պետությունների միջև միջազգային իրավունքի վրա հիմնված համաձայնության միջոցով, միավորված ազգերի կազմակերպության միջազգային պայմանագրի իրավունքի մասին 1969 թվականի Վիեննայի կոնվենցիայի համաձայն, ըստ որի իթիվս այլ դեպքերի առոչինչ է ուժի սպառնալիքի կամ այն կիրառելու միջոցով ցանկացած միջազգային համաձայնություն։ Արցախի ժողովրդի պատմական տարածքում ինքնորոշման իրավունքի երաշխավորված իրացումը եւ Արցախի բռնազավթված տարածքների դեօկուպացիան տարածաշրջանում խաղաղության հաստատման գլխավոր նախապայմանն է ՀԱԿ Միսկի խմբի նախագահության ձևաչափով։ 44-օրյա պատերազմում անմիջական ներգրավվածություն ունեցող պետություններից Թուրքիան շարունակում է բացահայտ աջակցել Ադրբեջանի ագրեսիվ գործողություններին մնալով անպատիժ։ Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանության ներկայացի կողմից ստորագրված առնվազն քաղաքական և ռազմական նշանակություն ունեցող միջազգային փաստաթղթերը դեֆակտո իրավական հետևանքներ են առաջացնում, ինչի արդյունքում բացահայտ շրջանցվում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության 117-րդ հոդվածի առաջին մասի երկրորդ կետի հիմնադրույթները։ Առաջնորդվում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության, որի համաձայն Հայաստանի Հանրապետության տարածքի փոփոխությանը վերաբերվող հարցերը լուծվում են բացառապես հարակվեի միջոցով, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի 1992 թվականի հուլիսի 8-ի որոշմամբ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը գտնում է, որ Ադրբեջանի խորհրդային սոցիալիստական հանրապետությանը ապօրինի բռնակցված Արցախը չի կարող ընդգրկվել Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Ընդ որում, Ադրբեջանը իր սահմանադրությամբ չի ընդունել, որ հանդիսանում է Ադրբեջանի խորհրդային սոցիալիստական հանրապետության իրավահաջորդ։ Բ. Հայաստանի Հանրապետությունը չունի որևէ միջազգային իրավական պարտավորություն հիմք ընդունելու որևէ քարտեզով արձանագրված սահմանները, առավել ևս, երբ այն չի համապատասխանում միջազգային լավագույն փորձին։ Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես ներկայացնող որևէ անձ, այդ թվում գործադիր իշխանության ղեկավարը կամ այլ ներկայացուցիչ, չի կարող գրավոր կամ բանավոր համաձայնության գալ, խախտելով Արցախի Հանրապետությանը և Հայաստանի Հանրապետությանը վերաբերվող վերանշված հիմնարար իրավական նորմերը։ Այսպիսի ցանկացած համաձայնություն ի սկզբանե առ ոչինչը։ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև վեճերը կարող են լուծվել բացառապես խաղաղմիջոցներով առանց ուժի և սպառնալիքի կիրառմամբ։ Ուստի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը պահանջում է,
Զերծ մնալ որևէ բանակցությունից, գրավոր կամ բանավոր համաձայնություններից, որոնք խախտեն Հայաստանի Հանրապետության սահմանադրության պահանջները ու հայ ժողովրդի հավաքական կամքը արտահայտված անկախության հռչակագրով։ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև սահմանագծման եւ սահմանազատման վերաբերյալ հարցը որևէ կերպ չտարանջատել Արցախի ժողովրդի իր պատմական տարածքում ինքնորոշման իրավունքի երաշխավորված իրացումից։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կոչ է անում միջազգային կազմակերպություններին, բարեկամ երկրների խորհրդարաններին դատապարտել Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից իրականացված եւ շարունակվող հանցագործությունները, ձեռնարկել վերջիններից նկատմամբ իրավական պատասխանատվության ենթարկելու ուղղված գործողություններ։ Սիրելի գործընկերներ, սա հայտարարության նախագիծն է, պատրաստ ենք լսել ձեր առաջարկությունները եւ դիտողությունները, նաեւ նկատի կունենանք ձեր ելույթները։ Շնորհակալություն։